Մենք հիմա հեռանկարի ձևաչափով զրուցելու ենք Skype-ով Ադրբեջանի հարցերով փորձագետ Տարոն Հովհաննիսյանի հետ։ Տարոն, բարև ձեզ, դուք ինձ լսում եք։ Բարև ձեզ։ Տարոն, այս անգամ հիշում եք մենք խոսում ենք նաև հուլիսյան իրադարձությունների մասին, այս անգամ որևէ կասկած չկա, որևէ անսպասելիություն չկա, որ այս հարձակումը Արցախի վրա նախապատրաստված էր։ Հաշվի առնելով Ալիևի հայտարարությունները թե ՄԱԿ-ում, թե դրանից առաջ ադրբեջանական լրատվամիջոցներին, որտեղ նա փաստացի հրաժարվում էր խաղաղ բանակցություններից, այդպես է։ Իլհամ Ալիևը մի շարք հայտարարություններով փաստացի որ ինքը բանակցություններից եւ դիմերես իհարկե մեր հայտարարությունը փորձում է մեղավորել կանխապես հայկական դիրքերը, բայց հայտարարությունը որ հաստատվեն որոշել գործողությունները հայտարարությունը ստացվեց են տալու որ հենց Ադրբեջանը հարկատրական ժարվում եւ ամբողջությամբ ձախողում ակցիայի գործընթացը ոչ միայն հետնակարները, այլ նաեւ նախկինում եղած թեկուզ ամենափոքր պայմանավորվածությունները ակնհայտորեն եւ ամբողջությամբ ընտրում ռազմական սադրանքի ճանապարհը։ Տարոն, ես խնդրում եմ ձեր ձայնը ձեր մոտ իջացրեք, որ այն չարձագանքի։ Այսպես նորմալ է։ Այսպես ավելի լավ է, այո։ Այսպես ավելի լավ է։ Իմ հաջորդ հարցը փաստորեն հետևյալն էր, նաև այդ բոլոր նշանները, որոնք դուք թվարկեցիք, նաև Ադրբեջանում մոբիլիզացիայի ինչ-որ նշաններ կային, որոնք նույնպես խոսում էին նրա մասին, որ նախապատրաստվում է հարձակում։ Այո, նախ ինձ մոտ, ինչպես տեսել ենք մասնավորապես BBC նյութից, օրինակ բնակիչներին տարել էին հավաքների սրբերիք ռակվել, նախապես նշելով, թե 15 օրով է, բայց իրականում պարզվել էր, որ 2 ամիս առնվազն մնալու են այդտեղ։ Մյուսը այդ տեսակի արգրավումն են քաղաքացիներից, տեխնիկական ստուգումներ իրականացնելու համար ռազմական գործողությունների ընթացքում հավանական օգտագործումը, այսպես հասկանալու նկատառումներով։ Այսինքն այս գործողությունները արդեն իսկ խոսում էին, որ Ադրբեջանը նախատեսում է արդեն անցնել ակտիվ գործողությունների, բացի այդ նաև տեղեկատվական դաշտում, բացի Իլհամ Ալիևի հայտարարություններից, օրինակ նախորդ օրը ռազմական գործողությունների սկսելու, այսինքն 3 առաջին օրը, Ադրբեջանի իշխանական մի շարք այդ քարոզչական բլոկի ներկայացուցիչներ տարածում էին ձայնագրություններ, հաղորդագրություններ, որ բնակչությունը զգույշ լինի, չտարածի ռազմական գաղտնիք, այսինքն պրևենտիվ կերպով իրենք փորձում էին բնակչությանը համոզել, որպեսզի իրենց տեսած զորաշարժերը չնկարահանեն եւ չտարածեն, իսկ հետո նաև չնկարահանեն եւ չտարածեն իրենց կորուստների ու այլ տվյալներ, որը կարող է ցույց տալ, որ ադրբեջանական կողմն է հարձակումը սկսել։ Եվ արդեն ունենք իհարկե ռազմական գործողությունների սկսվելու օրը մեկ ապացույց, երբ որ 7-ին 7:10 սկսել էին ռազմական գործողությունները, բայց 8-ին 8:10 արդեն թուրքական պետական հեռուստաընկերությունը TRT-ն ուղիղ ռեպորտաժ էր վարում մարտական գործողությունների վայրից, բոլորի համար հասկանալի է, որ թուրքական խումբը չէր կարող 1 ժամում հասնել Բաքու, այդտեղից մի քանի 100 կիլոմետր առաջնագից եւ անմիջապես լայվ մտնել։ Տարոն, նաև այդ կոնտեքստով երևի պետք է հիշատակել, որ Ադրբեջանում շատ արագ անջատվեցին փաստացի կապի եւ սոցիալական ցանցերի բոլոր միջոցները եւ դա ըստ երևույթին խոսում է որոշակի խոճապի մասին եւ այն մասին, որ այնպես չէր ընթանում նաև առաջին օրը 3 նրանց հարձակումը, ինչպես որ նրանք նախատեսել էին։ Կարծում եմ այո, որովհետև բավականին մեծ ուժեր էր Ադրբեջանը նետել հարձակմանը, սա տրամագծորեն տարբերվում էր թե իր գործողությունների տրամաբանությամբ, թե ներգրաված անձնակազմով 2016 թվականի ապրիլյան գործողություններից, եթե փորձենք համեմատություն այդպիսի անցկացնել,
Եվ կարծում եմ իրենց նպատակները շատ ավելի հեռուն գնացողն էին հենց առաջին օրվա հետ կապված, սա դեռևս ենթադրություն է, դատելով Եվ լուրջ երկրները, հա, հզոր ուրեմն գերտերությունները երևի ունեին որոշակի տեղեկատվություն, թե ինչ է նախապատրաստում Ադրբեջանը։ Ես դատում եմ պետդեպարտամենտի հայտարարությունից այն մասին, որ ամերիկացի քաղաքացիներին խորհուրդ չի տրվում մեկնել Արցախ այս շրջանում։ Այսինքն կարող է պատահել, որ մեծ տերությունները տեղյակ էին, թե ինչ է նախապատրաստվում։ Չեմ կարող վստահաբար պնդել, բայց կարծում եմ այո։ Մասնավորապես ինչպես նշեցիք Միացյալ Նահանգների երկու հաղորդագրությունները, որտեղ ես նման հաղորդագրություն բավականին երկար ժամանակահատված չէի տեսել։ Արցախ իրենք սովորաբար նշում են զգուշանալ Արցախ այցելելուց, բայց այս դեպքում նշել էին Ադրբեջանի նաև ամբողջ տարածքը բացի Աբշերոնի թերակղզուց, նշել էին նաև Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզը եւ այլ սահմանամերձ յուղեր չգնալ չայցելել Տավուշի մարզով անցնող մայրուղով չերթևեկել, այսինքն եւ դա մարտական գործողությունների սկսելուն կարելի ասել նախորդին, հա, այսպես 1-2 օր տարբերությամբ եւ կարծում եմ դա դրա մասին հուշում էր։ Եվ մյուսը, եթե այսքան բանը մենք խոսեցինք եւ տեսանք նախանշանները, չեմ կարծում թե Միացյալ Նահանգների, Ռուսաստանի Դաշնության, Եվրամիության տարբեր երկրների վերլուծական հետախուզական ծառայությունները այս բաց տվյալների հիման վրա թեկուզ չէին կարողացել ստանդարտ վերլուծություն իրականացնել։ Այսինքն ես ենթադրում եմ, որ այո, միջազգային ակտորները, մասնավորապես այս տարածաշրջանում հետաքրքրություններ ունեցող, գիտեին, տվյալներ ունեին մարտական գործողությունների սկսելու մասին։ Միգուցե ոչ թե որ ժամին եւ կոնկրետ որ օրն է սկսելու, բայց մոտավոր ժամանակահատվածով կարծում եմ գիտեին։ Եվ հայկական կողմն էլ ըստ էության զգուշացրել է նաեւ։ Այնուամենայնիվ չնայած բոլորին պարզ է եւ գերտերություններին եւ ընդհանրապես ես կարծում եմ ամբողջ աշխարհին պարզ է թե ով է սկսել հարձակումը, Ադրբեջանը իր ուրեմն գործելավոճին հավատարիմ այնուամենայնիվ փորձում է ներկայացնել այնպես, որ հայկական կողմն է սկսել այդ մարտական գործողությունները։ Ինչի համար է պետք այդ խաղը, եթե այդ խաղին ոչ ոք չի հավատում։ Դե իրենք ամենայն դեպս հույս ունեն, որ դա եթե անգամ չհավատան իրենց, կձևավորվի այնպիսի կարծիք, որտեղ մի կողմը էլի մեղադրում է մյուս կողմին, այն մյուսը մեղադրում է մյուսին եւ բոլորս կոչ են կանում բոլոր կողմերին դադարեցնել ռազմական գործողությունները։ Այսինքն իրենք հույս ունեն նմանատիպ քաղաքականությամբ հասնելու նրան, որ ուղիղ հասցեավորված իրենց ուղերձներ չուղարկվեն անմիջապես դադարեցնելու ռազմական գործողությունները եւ այդ քաշելու զինված ուժերը։ Կարծում եմ այս տրամաբանությունից ելնելով նաեւ տեղեկատվական այդ արշավն էր կազմակերպվել, այդ թվում Իլհամ Ալիևի հայտարարությունները, այդ թվում նաեւ թուրքական հեռուստաընկերությունները բերելը եւ թուրքական լրատվադաշտի հետ համատեղ տեղեկատվական քարոզ իրականացնելը։ Եվ կարծում եք այդ նպատակին նրանք հասան, որովհետև այնուամենայնիվ որոշ նշաններից, որոշ ակնարկներից զգացվում է միջազգային հայտարարությունների մեջ, որ թե Մինսկի խմբի համանախագահները, թե ՄԱԿ-ը եւ թե մնացածները հասկանում են, թե ով է սկսել մարտական գործողությունները։ Չեմ կարծում դա իրենց համար գաղտնիք է, բայց ամեն դեպքում ես թույլ տվեք մի այսպիսի կտրուկ բան ասեմ, որ անկախ միջազգային խաղացողների գնահատականից եւ հայտարարություններից այստեղ ըստ էության առաջնային բնույթ է ստացել Արցախի պաշտպանության բանակի գործողությունները, հակագործողությունները հաջող են ընթանում եւ ես վստահ եմ, որ նաեւ հակահարձակողական գործողությունները հաջող կընթանան, այսինքն միայն եթե Արցախի պաշտպանության բանակը, եթե մենք ռազմական ուժով Ադրբեջանին ստիպենք հետ գնալ, կանգնել եւ կորուստներ կրել բավականին ցավագին, այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք բավականին բաներ թելադրելու արդեն մեր դիրքերից։ Իհարկե շատ կարեւոր է միջազգային արձագանքը, սակայն ես այս պահին առաջնային եմ դասում Արցախի պաշտպանության բանակի կողմից հաջող ռազմական գործողությունների շարունակումը, այդ թվում նաև հակառակորդի տարածք տեղափոխելու միջոցով։
Ադրբեջանի պատերազմ սկսելու պատճառներից մեկը կամ համալիր այդ պատճառներից մեկը կարող է լինել նաև ներքին կյանքը եւ այստեղ թե նավթի գինը, թե երկրի տնտեսական, սոցիալական վիճակը, թե ներքաղաքական վիճակը կարող են դեր խաղալ, որպեսզի դա մոտիվացիա լինի պատերազմ սկսելու համար։ Այդպես է։ Այո, բազմաթիվ բաղադրիչներ կան։ Իհարկե չենք կարող ասել, որ բացառապես դրանով է պայմանավորված, բայց ժամանակահատվածը ավելի շուտ սկսելը, այդ ամեն ինչի վրա միանշանակ ազդեցություն ունեցան առաջին հերթին միգուցե հուլիսյան գործողությունները, որտեղ Ադրբեջանը բավականին լուրջ ձախողում կրեց, դրան հաջորդած ներքաղաքական խնդիրները եւ ճգնաժամի սաղմերը, որը հաջողվեց իրենց կողմից մասնակիորեն կանխել Թուրքիայի հետ համատեղ ռազմական այդ զորավարժությունների եւ թուրքական կողմից աջակցող ու ագրեսիվ հակահայկական հայտարարությունների միջոցով ու դրա ֆոնին եւ այս ամեն ինչը իհարկե թե նաեւ Ադրբեջանի իշխանությունների համար իրենց իշխանությունը պահպանելը, նաեւ տարիներ շարունակ հասարակության շրջանում հակահայկական ատելության քարոզչություն իրականացնելը, որովհետեւ իրենք նաեւ որպես արդարացում ճակերտավոր ասած, նաեւ շատ հաճախ իրենց ուղերձներում նշում են, որ դե մեր ժողովուրդն է ուզում պատերազմ եւ այլն, բայց իրականում իրենք գիտենք, որ մանկապարտեզից սկսած իրենք են իրենց բնակչությանը նաեւ հակահայկական ատելության քարոզչությամբ դաստիարակում եւ Հայաստանին հայերին ներկայացնում որպես իրենց հարմար թշնամի։ Նավթի եւ գազի մասին, հա, Ռուսաստանի ծրագրերը հարցականի տակ են հայտի իրադարձությունների պատճառով։ Կարող է դա ակտիվացրել է Ադրբեջանի եւ Թուրքիայի գործողությունները նաեւ այդ ուղղությամբ։ Ի նկատի ունեք թուրքական հոսքի հետ կապված խնդիրները։ Առասարակ այստեղ Թուրքիայի գործոնը բավականին լայն է, մասնակիորեն դրա մասին խոսեցինք, այսինքն Թուրքիան էլ բավականին լուրջ ապակայունացնող գործունեություն է ծավալում եւ այսպես ճակերտավոր ասած դուխ է տալիս, հա, Ադրբեջանին նաեւ ռազմական գործողություններ իրականացնելու եւ մասնավորապես այսպիսի մասշտաբով իրականացնելու, դա էլի չի նշանակում, որ եթե չլիներ Թուրքիան, Ադրբեջանը առհասարակ պատերազմ չէր սկսի, բայց միգուցե ոչ այս մասշտաբով կամ միգուցե ոչ այս ժամանակահատվածում կամ բազմաթիվ այլ գործոններ էլ հաշվի կառներ։ Ամեն դեպքում այստեղ զուգահեռ հարթությունում իհարկե նաև բախվում են միջազգային եւ տարածաշրջանային ակտորների շահերը եւ վերջիններիս հարաբերությունները։ Առաջին հերթին էս Թուրքիայի եւ Ռուսաստանի Դաշնության, ինչու ոչ Իրանի շահերը, Միացյալ Նահանգների, Եվրամիության հետ Թուրքիայի ունեցած խնդիրները, այսինքն այս ամեն ինչը եւս իր ազդեցությունը ունենում է հակամարտության ել ավելի էսկալացիայի վրա։ Թուրքիան եւ Տավուշի մարզում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ եւ հիմա չափազանց ակտիվ է եւ Արցախի պաշտպանական բանակը գտնում է, որ Թուրքիայի օգնությունը այս անգամ չի սահմանափակվում զուտ քաղաքական եւ զուտ քարոզչական եղանակներով, այլև ավելի նաեւ զուտ ռազմական է։ Դուք այդ ապացույցները ինչպես եք դիտարկում։ Տարիների ընթացքում, առասարակ վերջին տարիների ընթացքում Թուրքիայի եւ Ադրբեջանի ռազմական համագործակցությունը խորանում է, զարգանում է անընդհատ։ Եթե մենք նայենք 10 տարի առաջ, գրեթե չկար ռազմատեխնիկական համագործակցություն Թուրքիայի հետ։ 5 տարի առաջ կամ 1 տարի առաջ էլի այն մակարդակին չէր, ինչպես հիմա է։ Եվ եթե անգամ այս պահին մենք չենք կարող ներկայացնել կամ չունենք ապացույցներ Թուրքիայի անմիջական ներգրավմանը, թուրքական զորքերի հարձակմանը մասնակցելու վերաբերյալ, մյուս բոլոր մակարդակներում Թուրքիայի ներգրավվածությունը հստակ կերպով երևում է։ Հայտարարությունների մասին խոսեցինք, իսկ ռազմական մակարդակում նախ զորավարժությունները հուլիսին իրենք երբ որ հուլիս-օգոստոսին համատեղ զորավարություն անցկացրեցին, թուրքական զինտեխնիկան առնվազն մի մասը, այդ թվում օդուժ, մնաց Ադրբեջանի տարածքում եւ Թուրքիան դուրս չբերեց շուրջ 2 ամսից ավել է արդեն։ Մյուս կողմից
մեծագույն հավանականությամբ արդեն մենք տեսել ենք, ականատես ենք եղել Ադրբեջանի կողմից բայրակթար հարվածային այդ անօդաչու թռչող սարքերի կիրառմանը, որոնք թուրքական արտադրության են եւ ենթադրաբար, այսինքն ոչ թե ենթադրաբար, կարծում եմ այս վարկածը ապրելու իրավունք ունի եւ միգուցե շատ էլ հիմնավոր է, որ թուրքական մասնագետները կարող են դա կիրառել։ Ինչպես օրինակ կար նախադեպ կամիկաձե տեսակի դրոնների դեպքում իսրայելցի մասնագետների կողմից կիրառելու վերաբերյալ, որովհետեւ առավել եւս բայրակտարը շատ ավելի մեծ եւ շատ ավելի բարդ տեխնիկա է, հարվածային անօդաչու թռչող սարքերի դասին է պատկանում եւ 1-2 ամսում անհնար է յուրացնել դրա արդյունավետ կառավարումը։ Եվ ինչու ոչ, ես նաեւ չեմ բացառում, որ կան, այսպես ասած, խորհրդատուներ, մարզիչներ, այսինքն այդ բոլոր մակարդակներում ըստ էության այդ թվում նաեւ ռազմամթերքի մատակարարման մակարդակում բավականին ակտիվ կերպով Թուրքիան անմիջական ներգրավում արդեն իսկ ունի։ Նուրբ հարց այդպիսի, Տարոն, հնարավոր է արդյոք, որ Թուրքիան այս աստիճանի ակտիվություն դրսևորեր, չստանալով Ռուսաստանի թեկուզ լռելյայն աջակցությունը։ Չեմ կարող անկեղծ ասած դրա հետ կապված որևէ գուշակություն իրականացնել, այսինքն ամեն դեպս այն մակարդակում, որում հիմա է իրականացվում, կարծում եմ այդտեղ Ռուսաստանի կամ որևէ այլ երկրի աջակցությունը Թուրքիային առանձնապես պետք չէր, որովհետև Թուրքիան չի թաքցնում իր ցանկությունը Հարավային Կովկասում իր ազդեցությունը մեծացնելու, այլ հարց է, եթե Թուրքիան ունենա թուրքական զորքը անմիջապես ներգրավվի ռազմական գործողություններին եւ ռուսաստանյան կողմը որևէ քայլ ենթադրենք տեսականորեն չձեռնարկի, ապա այո, այդտեղ կարող ենք նմանատիպ քայլերի մասին նմանատիպ եզրակացությունների հանգել, այսինքն դա ակնհայտ կլինի, հա։ Բայց ամենայն դեպս մինչ այժմ ռուսական կողմից ստացված ուղերձները վերաբերում են նրան, որ եթե Թուրքիան ուղղակի ներգրավվի, ապա իրենք եւս ներգրավվելու են, ոչ միայն Ռուսաստանից, նաեւ Իրանից նմանատիպ ուղերձներ կան եւ դա, ինչպես նշել եմ բազմիցս, դա չի նշանակում հայամետության դրսևորում, առաջին հերթին դա տվյալ երկրների անմիջական կենսական շահերի պաշտպանությունն է այս տարածաշրջանում մեկ այլ ակտորի դիրքերի ուժեղացումը չթույլատրելը, որը ի վնաս իրենց է լինելու։ Տարոն, վերջին հարցը, մենք ասում ենք, գրում ենք, որ հաղթելու ենք, եւ ես չեմ կասկածում իհարկե, որ հաղթելու ենք, սակայն այդ հաղթելու տակ երևի տարբեր մարդիկ տարբեր բան են հասկանում։ Անձամբ ձեզ համար ինչ է նշանակում, որ մենք կհաղթենք այս պատերազմում։ Գոնե այս փուլը, որովհետև այս հակամարտությունը շատ երկար դեռևս կտևի, այս փուլը հաղթելը ինձ համար Ադրբեջանին անհամաչափ կորուստներ պատճառելն է։ Այսինքն այնպիսի կորուստներ, որը իրենց առնվազն երկար ժամանակ բավականին հեռու կպահի նոր ռազմական սադրանքի դիմելու գայթակղությունից եւ ինչպես նաեւ ցույց կտա իրերի իրական դասավորվածությունը, որ իրենք այլ ելք չունեն, քան փոխհամաձայնության գալու եւ որ ցանկացած ռազմական սադրանք անկախ իրենց կուտակած զինտեխնիկայի քանակից իրենց համար բավականին լուրջ եւ դառը հետևանքներ է ունենալու։ Այդ թվում նաեւ հենց անձնական թեկուզ մակարդակում Ադրբեջանի ցանկացած իշխանության համար դա նաեւ ունենալու է հենց իր շահերի խնդիր, այսինքն իր իշխանությունը կորցնելու նաեւ հիմք է դառնալու։ Եթե չեն մտածում երկրի մասին, ապա ցանկացած այս կամ նոր կամ ապագա իշխանություն նաև զուգահեռաբար կարող է մտածել իր իշխանության մասին։ Շնորհակալություն, Տարոն։ Ձեզ նույնպես։ Ես զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ, Skype-ով զրուցում էի Ադրբեջանի հարցերով փորձագետ Տարոն Հովհաննիսյանի հետ։